Հայէկոնոմբանկն առաջին անգամ միացել է Career City Fest-ին։ Ապրիլի 18-ից 19 անցկացված գործատուների ամենամյա այս փառատոնում բանկը ներկայացրել է իր կորպորատիվ բրենդը, արժեքները և կարիերայի հնարավորությունները, ինչպես երիտասարդների, այնպես էլ փորձառու մասնագետների համար։ Հայէկոնոմբանկն այսօր մասնակցում է Career City Fest-ին տաղանդների ներգրավման նպատակով, որովհետև բանկը և ցանկացած գործատու կարող է փաստել, որ ինքը չի լինի ուժեղ, ամուր և կայուն առանց մարդկանց, որովհետև կարևորը մարդիկ են։ Հայէկոնոմբանկի տաղավարը հյուրընկալել է հարյուրավոր երիտասարդների։ Ինտերակտիվ խաղային միջավայրում ներկայացվել են պրակտիկայի հնարավորություններն ու մասնագիտական զարգացման ծրագրերը։ Բանկը մարդկային ռեսուրսների և գործատուի բրենդի կառավարման փիլիսոփայության շրջանակում ողջունում է հավակնոտ երիտասարդներին, որոնք չեն վախենում մարտահրավերներից և մտածում են կաղապարներից դուրս։ Այս համատեքստում Հայէկոնոմբանկն իրականացնում է նաև «Ապագա բանկիր» ծրագիրը։ Այն սովորելու հնարավորություն է սկսնակ մասնագետների համար, որոնք ուսանող են կամ ուղղակի ուզում են վերապրոֆիլավորվել, քայլ անել դեպի բանկային ոլորտ և կերտել իրենց սեփական հաջողության պատմությունը։ Բացի կարիերայի հնարավորություններից և գործատուի բրենդի ներկայացումից, սա նաև լավ հարթակ է, որպեսզի Հայէկոնոմբանկը այցելուներին ներկայացնի բանկի կողմից առաջարկվող մանրածախ և կորպորատիվ պրոդուկտները։ Այս միջոցառումը իր ձևաչափով լավ հնարավորություն է տալիս տեղում հաղորդակցվել մեր գործընկերների, հաճախորդների հետ և իմանալ նրանց սպասումները, ակնկալիքները մեր բանկային բրենդից։ Հայէկոնոմբանկի միայն անունը բավարար էր, որ տաղավարը գրավեր աշխատանք փնտրող ծրագրավորողին։ Ինչքան բրենդային, այդքան լավ։ Ինքը արդեն 30 տարուց ավել է։ Ոնց կարա ինքը բրենդային չլինի։ Ամենակարևորը մոտիվը աշխատավարձն է, որտեղ պետք է աշխատի, դրա համար վարձատրվի համապատասխան կերպով։ Մենք հպարտանում ենք նրանով, որ կարող ենք առաջարկել մրցունակ աշխատավարձեր, կարիերայի շարունակական զարգացում, ինչպես նաև լայն առավելությունների փաթեթ։ Մարիամ Գևորգյանն ընդգծում է՝ կարիերայի աստիճաններով բարձրանալու հնարավորության մասին հայտարարություններն ամրապնդվում են կոնկրետ օրինակներով։ Հայէկոնոմբանկի հիմնականում բոլոր ղեկավարներն այդ հաստիքներին են հասել տարիների աշխատանքի ընթացքում։